Անվտանգության գործոնը եթերում Արման Սաղաթելյանն է, ստուդիայում բարև ձեզ։ Իմ հյուրն է այսօր բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Պետրոս Անանիկյանը, ողջունում եմ ձեզ, շնորհակալ եմ պրոֆեսոր, որ ժամանակ գտաք մի քանի հարցերի պատասխանելու, իսկ առիթը լրացած երկու ամիսն է, ինչ երկրում ստեղծված է նոր կորոնավիրուսային ինֆեկցիայի դեմ պայքարի այս իրավիճակը եւ արտակարգ վիճակը, եւ հարցերս բազմաթիվ են, սկսենք երևի ամենասկզբից եւ գանք այն օրերին, երբ որոշում էր կայացվում հատուկ ռեժիմներ սահմանելու վերաբերյալ, մարտ ամսի 13-ին, 14-ին։ Հարցս շատ կարճ ձևակերպեմ, ըստ ձեզ որքանով էին բոլոր իրականացվող միջոցառումները ժամանակին արվում, որքանով էր ճիշտ գնահատված ռիսկերը, քանի որ այդ ժամանակ արդեն բավականաչափ տեղեկատվություն կար աշխարհում տիրող իրավիճակի մասին, եւ որքանով էին ադեկվատ գործողությունները եւ կայացրած որոշումները ստեղծված իրավիճակին։ Բարձր շնորհակալություն հարցի համար։ Ես չեմ ուզում հիմա շատ հետադարձնայինք, որտեղ իհարկե ուշացված էր մի քիչ այս ամեն ինչը, եւ սկզբից մենք ոչ ճիշտ էինք գնահատել այն ռիսկերը, որոնք հետո մեզ պարտադրեցին ունենանք, այսպես ասեմ ձեզ, մի քիչ, որովհետեւ խնդիրը նրա մեջ է, որ առաջի անգամ աշխարհի մակարդակով այս ձևի ծավալին մեզ դրեցին այսպիսի վտանգի տակ, ինչպես կորոնավիրուսն է, եւ այսպես ասած կարանտինը գրեթե ամբողջ աշխարհում տարածված հայտարարվեց։ Մենք իհարկե պետք է երևի, որ չպետք է հետ մնայինք բոլորից, տարբերակը երևի չունեինք, բայց ինչու՞մ է հարցը։ Ամեն դեպքում ես համարում եմ, որ յուրաքանչյուր պարագայում պետք է ամեն ինչ անել ճիշտ, պրոֆեսիոնալ եւ մաքսիմալ ադապտացիա անել տվյալ երկրի համեմատ։ Ես համարում եմ, որ այդ գործը մեզ մոտ Հայաստանում դժբախտաբար չկատարվեց ճիշտ եւ այն որակով, որ պետք էր անել։ Կարանտինի եւ այսպես ասած արտակարգ իրավիճակի տարբեր թեզերը այդ իրար չէին համընկնում։ Մասնավորապես։ Սկսենք դրանից, որ կարանտինը ինչ է նշանակում։ Հիվանդանոցները, հիմնարկները, աշխատող սահմանափակում են այցելությունները դրսից մարդկանց, այսինքն միայն աշխատողներն են եւ հիվանդներն են գործունեանում հիվանդանոցներում, փակվում են մանկապարտեզները, ինչի մասին է խոսքը, փակվում են ցածր դասարանի դպրոցային դասարանները, բարձր դասարաններն ու ինստիտուտի հարցը հարաբերական է համարվում, ոնց ասում են, հայացողությամբ, ու կարելի էր եւ դա փակել, կարելի այսպես փոքր, ոնց ասում են, ռեմիս անել, որ այսօրվա կրթությունը դպրոցում քիչ տուժեց այս օնլայն դասարանից, որտեղ որակը մենք դժբախտաբար արդեն կորցրել ենք։ Դա առանձին թեմա է, հա։ Հետո երկրորդը, իհարկե պետք է արգելվեն եւ փակվեին ժողովրդի մասսայական հավաքույտները, հարսանիքները, կնունքները, թաղումները, ինչու՞ չէ, կինոթատրոնները պետք է փակվեին, մեծ մոլերը պետք է փակվեին։ Ու իրենք փակվեցին։ Գիտեք ինչ, փակվեցին մոլերը, բայց ես օրինակ չեմ համարում, որ Երևան Սիթիները մոլ չեն իրանց հերթին, ինչ որ կամ այլ ինչ որ սուպերմարկետ է, այո, սուպերմարկետ է, հասկանում եք, եւ մեծ քանակի մարդիկ են մտնում այնտեղ, երևի որտեվ հնարավոր չի սուպերմարկետի դուռը փակել եւ ընդամենը 5 հոգի մարդ ներս թողնել, եւ դա ոչ ոնց ասեմ, եւ ֆինանսական տեսակ եւ նպատակ էլ չի, որտեվ իրա տարածքը մեծ է, այսօր դա մի քիչ վիճելի է եւ հարաբերական է, որտեվ այլ չեմ ասում, որ մեր մոլերի պայմաններում կարելի էր, ուրեմն եթե մենք դենց ենք նայում, չփակել, որտեվ մոլերում կան տարբեր խանութներ, իրանք մեկուսացված են, եւ ես ճիշտ ձեզ ասեմ, շատ հազարից մեկ մենակ տոների ժամանակ ենք տեսնում, որ այդ խանութներում 5 հոգուց ավել մարդ է մտնում այդ փոքր, սովորաբար նրանք բոլորը հաճախորդներին ուրախանում են, որտեվ 2-3 հաճախորդ է միանշանակ մտնում, դա արդեն տեխնիկական հարց է, ես չեմ համարում, որ պետք էր փակել
գործարանները եւ այլն։ Կարելի է գտնել տարբերակ, եւ գործատուն պետք է որ ապահովեր իր աշխատողների եւ դիմակները, չնայած թե ոչ այս հասարակ դիմակները, այլ ֆիլտրային դիմակները, որտեղ այս հասարակները չեն։ FPP2-3 հա։ Դրան կարելի է պարտադրել, որ նստատեղերը մեկու մեջ նստենք, ցենք թե այն արտադրանքները, սոցիալական դիստանցավորումները, որտեղ իրանց նստում են, կարելի է վերջապես դա էլ այդքանոց, ասեմ, չեմ կարծում, որ մեծ ծախս էր, այդ ինչ կորուստներ իրանք տարան չաշխատելով, կարելի է պարտադրել, որ իրանք ամեն օր տեստավորեն իրանց հակամարմինային ռապիդ տեստեր անեն, դա 15-ից 30 րոպե հետո կարելի էր աշխատանքից առաջ դա անել եւ մարդիկ աշխատեին, որտեվ գիտեք ինչ մեր Հայաստանի պայմաններում, ես ինքս գիտեմ դրա մասին եւ ինձ ոչ ոք չի կարող ասի դա այդպես է թե այնպես չի, ես միշտ վերցնում եմ իմ գիտելիքը այդ տեսակետից, մեզ մոտ շատ մեծ քանակի մարդիկ ապրում են օրավճարով եւ իրանց աշխատավարձով, եւ վերջապես եթե աշխատավարձը առանց այն էլ ես չեմ ասի, որ Հայաստանում միջին աշխատավարձը բարձր է, դա բավականին ծածր է, եւ դա նույնիսկ եթե որ ասում են 2/3-ը պետք է ապահովել, այդ 1/3-ի բացակայությունը արդեն զգալի եկամուտի զգալի հարված է ընտանիքի համար, եւ վերջապես ոնց կարելի է պարտադրել ժողովրդին մնալ տանը, ծախսել իրանց կոպիտ ասած կոպեկները, որ հավաքել են, որ ինչ որ ուրիշ բաների, բացի դրանով հաշվի չառնել այն հայտնի հանգամանքը, որը բոլորը գիտեն, որ մաքուր օդը դա յուրաքանչյուր ինֆեկցիայի առաջի թշնամին է, ինչ է նշանակում բոլորին փակել տանը, մարդիկ պետք է դուրս գան մաքուր օդ չնչեն, եւ փողոցում այդ մարդիկ չեն վարակվում իրարից, դա սուտ է։ Դե գիտեք, եթե իրար հետ չշփվեն ու եթե այնուամենայնիվ պահպանեն կանոնները, դա արդեն ինքնակազմակերպման որոշակի էլեմենտ կա, որը չեմ կարծում, որ մեր հասարակության մոտ բարձր մակարդակի վրա է։ Նույնիսկ երբ որ այդ զանգվածային միջոցառումների արգելքները կային, այնուամենայնիվ իրենք շարունակվում են, եւ ոչ միայն Հայաստանում, մենք տեսանք ինչ կատարվեց Ռուսաստանում, երբ մարդիկ դա անցկալեցին որպես արտահերտ արձակուրդ եւ ուղղակի գնացին, այսպես ասած, բնության գրկում քեֆ անելու, բայց արդյոք հանրությունը adekvat հասկանում է այդ բոլոր ռիսկերը եւ կարող է ինքնակազմակերպվել եւ չհաղորդվել միմյանց հետ, չմոտենալ իրար, չհամբուրվել, բարևելուց եւ այլն, այսինքն նորմալ է դա, կաշխատեր դա ձեզ։ Գիտեք ինչ, իհարկե դրա մասին պետք է նկատի ունենալ, որ դա իհարկե նշանակություն ունի, ինչ որ միտեղ, բայց մյուս կողմից ես համարում եմ, որ ամեն ինչը կախված է նրանից, ինչպես ես մարդուն բացադրում։ Շատ հասարակ կարելի էր բացադրել այդ մարդկանց, որ սա գրիպի մի քիչ ավելի բարդ տեսակն է, որը բավականին վատ ազդեցություն է թողնում մեծահասակների վրա, որ եթե դուք ունեք ձեր տանը մեծահասակ ծնողներ, բարեկամներ, եթե դուք շփումների մեջ մտնեք շատերի հետ, դուք իրանց եք վտանգի տակ տալ, եւ իրենց, եւ եթե իրանք վարակվեն ու մահանան, դա ձեր վրա է այդ մեղքը, եւ այդ ես համոզված եմ, այդ ընտանիքի մարդիկ իրանց ծնողներին, իրանց մեծերին հարգելով ու սիրելով, իսկ Հայաստանում այսպես ասած ռուսական խոսքը չադոլյուբե ի ռադիտիլի լյուբե, այսինքն մենք մեզ մոտ դա շատ արտահայտված է, մենք մեր երեխաներին եւ մեր ծնողներին շատ ենք սիրում, իզուր չէ, որ մեր բոլոր կենացների երկրորդը կենացը ծնողներին է, երրորդը երեխաներին է, նենց որ բացադրություն է պետք, ճիշտ բացը, ոչ պետք է չէր ոչ պանիկա ստեղծել, որ վայ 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 վայ, որտեղ դա չեն հավատում։ Ես ձեզ հետ համաձայն եմ, եթե այդ ազդակները, որոնք հղում է իշխանությունը, նա հետևողական է նույնատեսակ ազդակներ հղելուն, երբ որ մարդուն մի օր ասում ես, որ կորոնավիրուսը ում շուննն է, պինցետով կհանենք, արաղով կաղտահանենք, մյուս օրը ասում ես դա բացարձակ որևէ վտանգավոր վիրուս չի եւ հատուկ միջոցառումներ պետք չի, հաջորդ օրը անում ես հատուկ միջոցառումներ ու հենց սկսես բացատրել դրա ճիշտ հակառակը,
տարակուսանք է առաջանում հանրության մոտ եւ հանրությունը խառնված եւ շփոթված է, չի կարողանում հասկանալ միևնույն աղբյուրից հնչած, մի քանի օրվա տարբերությամբ իրարամերժ հայտարարություններից կամ կոչերից ո՞րն է իրականը եւ ո՞րին է պետք հետևել։ Դա է, որ ես ասում եմ, պետք է ճիշտ բացադրել։ Սկզբից ասեցի, սկզբան է գուցե պետք էր դա ճիշտ անել։ Այո, դա պետք է աներ եւ մասնագիտությունը եւ նախարարության առաջին պարտական կանոնությունը ճիշտ ժամանակին գնահատել բոլոր վտանգները եւ ճիշտ բացատրել իր ժողովրդին։ Էլ ինչու են իրան գոյություն ունենում, եթե դա չի անում։ Չգիտեմ, եկեք հասկանանք ինչի են իրան գոյություն ունենում։ Լավ, լավ հարց եք տալի շատ եւ երբ որ մենք խոսում ենք համակարգի մասին, առաջին հերթին լավ, հասկացանք կազմակերպչական, ֆինանսական, ենթակառուցվածքային եւ այլ ռեսուրսների հետ մեկտեղ կադրային ռեսուրսի մասին խոսենք։ Այս ժամանակաշրջանում մի քանի անգամ արծարծվեց այդ թեման, ես ճիշտ ասած փորձեցի որոնեմ չգտա, բայց պարզվեց, որ մենք համաճարակաբան երկրում գլխավոր չունենք։ Այսինքն մենք ունենք պրոֆիլային առաջատար, այսպես համակարգող ինչ-որ հաստիկներ եւ պաշտոններ, հա, գլխավոր, չգիտեմ, կլինի ստոմատոլոգ կամ նևրոլոգ կամ նևրոպաթոլոգ կամ կարդիոլոգ կամ չգիտեմ, հազար ու մի բան, համաճարակաբան չկա, այդ հաստիկը գոյություն չունի։ Ես ճիշտ եմ հասկանում դա։ Եվ ընդհանրապես կադրային քաղաքականությունը, որով որ մենք մտանք այս ճգնաժամի մեջ, այն կադրերը, որոնք որ այսօր կան եւ որոնք կոչված էին որոշակի հարցեր լուծային, որքանով է ադեկվատ այդ ստեղծված իրավիճակին եւ առաջացած ռիսկերին։ Ես հասկանում եմ, որ կոռեկտության խնդիր կա, ես ներերեցություն եմ խնդրում հարցի համար, ձեր կոլեգաներն են, ձեր ոլորտն է, այնուամենայնիվ։ Ես չեմ կարող խոսենք կազմակերպչական մասից, ես ստույգ չեմ կարող ասեմ այդ հաստիկը կա թե չէ, որտեղ ես ճիշտ ասած չգիտեմ հաստիկադրույքները նախարարության, բայց ես գիտեմ մի ուրիշ բան, որ յուրաքանչյուր կուսակցություն, այսպես ասենք, որը գալիս է իշխանություն եւ ոնց ասում են, ունի իր թիմը, իր նախարարներին է նշանակում, այդ նախարարները իրենց հերթին պետք է ունենան իրանց թիմը եւ իրանց ծրագիրը։ Մենք առողջապահության մեջ ես դա չտեսա, որտեղ որևէ այլտեղ տեսակ բան։ Հիմա այն մյուստերը ես այդ բան ուշադիր չեմ նայում, այսպես ես ասեմ։ Հա, բժիշկները ընդհանրապես կներեք իհարկե, բայց ունեն այդպիսի բան, հա, շատ են իրենց ոլորտով տարված եւ առանձնապես ուշադրություն չեն դարձնում առաքելու։ Հասարակ օրինակ երիտասարդ նախարար է, որին նշանակեցին, որը ինչքան ես հասկացա դրս կողքից նայելով, անսպասելի էր իր համար, դա ինքը իր համար երևի որ չէր սպասում, դա որտեվ նա սկզբանի չարեց մի քանի բաներ, նա չներկայացեց ոչ իր ծրագիրը, ոչ իր նպատակները, հենց առաջի օրերը սկսեց ինչ-որ վեճերի մեջ մտնել, մարդկանց հետ ում իր ինքը գործը փող հանում էր, գործից նշանակում էր, դա նախարարի ինստիտուտը այդքան վայել չի։ Բացի դրանից, նայեք, ես օրինակի համար համարում եմ, որ մենք ունենք ոչ թե Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում կա այսպիսի հասկացողություն, կա նախարար, նախարարություն, նախարարը ունի օկնականներ եւ նախարարը ունի խորհրդականներ։ Ինչն է տարբերությունը։ Օգնականները դա երիտասարդ մարդիկ են, որոնք օգնում են իրան աշխատելու, իր, ոնց ասում են, հանձնարարականներն են կատարում, իսկ խորհրդականները այն մարդիկ են, որոնք ունեն մեծ փորձ տվյալ ոլորտում եւ պետք է իրեն խորհուրդներ տան։ Ուրիշ բան է, որ նախարարը ինքն է որոշում, որ խորհուրդին լսի, որը չլսի, բայց ամեն դեպքում դա պետք է լինեն լուրջ մասնագետներ տարիքով, որոնք անցել են կյանքով, ունեն կյանքի փորձ, բուժման փորձ, որտեղ օրինակի համար ես գիտեմ, որ օրինակի համար մեր նախարարը ինքը կլինիցիս չի, նա հիվանդ չի բուժի իր կյանքում, ուրեմն նա պարտավոր էր ունենալ մի խորհրդական, որը լուրջ կլինիցիստ բժիշկ էր կունե, չեմ ասում եւ նույնիսկ տեղակալների մասին, որ սկսենք դրանից, որ դա պետք է լինեին եւ տեղակալների մեջ, բայց դա դրենք մի կողմ, դա ուրիշ հարց է, բայց գոնե խորհրդականներ պետք է ունենալ, իսկ մեր նախարարի մոտ խորհրդականներն են հիմնականում իր համակուրսիցները, իր ընկերները, ինչ կարող են իրան խորհուրդ տան այն, որ ինքը չգիտի։ Ինչ են նա դրանով ասում է, որ ինքը նրանք իրանից լավ են սովորը, գիտելիքները ավելի լավ են։ Խորհրդականներից քանի խոս գնաց, ես մեկ
դեպք կմտաբերեմ, որ խորհրդականներից մեկը հրաժարական տվեց այն պատճառով, որ ընդունվեց նոր իրավական նորմ, որը արգելում էր կորոնավիրուսային ինֆեկցիայի պարագայում դատաբժշկական, հա, գործողությունները, այսինքն պաթոլոգո-անատոմիական հերձման գործընթացները։ Եթե չեմ սխալվում, հենց այդ խորհրդականն էլ զբաղեցնում էր պաթոլոգիաների գծով խորհրդականի պաշտոնը։ Անհամաձայն լինելով այս վարվող քաղաքականության հետ, նա տվեց հրաժարական։ Եվ ընդհանրապես հարցս ի՞նչն է։ Ինչով էր պայմանավորված այդ որոշումը, ինչու՞ն էր անհրաժեշտությունը անել այդ օրենսդրական փոփոխությունը ու սահմանել նման արգելք։ Ես պաշտոնական վարկածը լսել եմ, բայց անկեղծ ասած համոզիչ չէր ինձ համար դա։ Դուք բացատրություն ունեք, ինչի համար էր դա արված։ Բացատրություններից մեկը, ասում են ոչ թե մենակ ես, այլ ասում են Եվրոպայի շատ-շատ մասնագետներ, որոնց ձայնը իհարկե առաջնային չէ, այլ գցում են երկրորդ հերթ, բայց այդ խորհրդական, ես ես ասեմ, ինձ լավ զարմացրեց, որտեղ ես շատ ինձ հաճել էր տեսնել, որ մեր այդ սերունդի մեջ նույնպես գրագետ և ինքնավստա և ինքնարժանիք ունեցող մարդիկ կան, որտեղ իսկ ինչով էր պայմանավորված, իհարկե, եթե խորհրդական ասում է, ես ինձ խորհուրդ չեմ տվե։ Ընդհանրապես ես հոսքս հրաժարականի մասին։ Չէ, չէ, ես ասում եմ, ես արգելքի մասին։ Դա եմ ասում։ Ասում եմ, ես տեղյակ չեմ ընդհանրապես, ինձ հետ չեն խորհրդակցել։ Ընդհանրապես մեր երկրում կա օրենք, որ բոլորին պետք է հերձել։ Դա անհասկանալի է, եթե մենք տեխնիկապես վերցնենք, իսկ հենց եթե խոսակցությունով, լոգիկայով շարժվենք, երևի որ ձեռք չէր տալի, որ պարզեին, որ ինչից է այս մարդը մահացել, և ճիշտ էր բոլորին գրել կորոնավիրուսի վրա, ոնց որ արեցին օրինակ Իտալիայում, որտեղ թվերը խոսում էին օրեկան 800-900 մահացածների մասին, բայց եթե մենք նայում ենք Իտալիայի ստատիստիկան, պարզվում է, որ անցյալ տարվա այս նույն օրերին և օրեկան Իտալիայում մահանում է միջինը 1500-1580 մարդ, և ընդհանուր այս բոլոր ամսվա ընթացքում ընդամենը 420 հիվանդ, այն էլ մեծահասակների թվերի մեջ, մահացան ավել, քան ընդհանուր ստատիստիկայով, այսինքն եթե մենք դա նույնիսկ բաժանենք օրը կարգի, դա մի ամսվա նույնիսկ կտրվածքով ոչ 2-3 ամսվա, մի ամսվա 420, եթե բաժանենք 30-ի, մենք ստանում ենք, ինչքան են դստացում, 14 հոգի օրեկան, այսինքն 1500-ի մեջ 14 հոգի, 1%, դա կոպիտ ասած չեմ կարծում, որ մեծ տոկոսային բնույթ է, և դա ասում են նրա մասին, որ այդ 800-900-ը ոչ թե կորոնավիրուսով ավելացած հիվանդներ են, այլ այն հիվանդներ են, որոնց պետք է մահանային, և իրանց գրեցին բոլորին կորոնավիրուսի հակառակը, մենք պետք է մտածեինք, որ իրանց մոտ այդքան թվով պակասեցին սովորական մահերը։ Այսինքն ստացվում է, որ խնդիր կար արհեստական միջամտելու ստատիստիկ տվյալների և բացատրությունների մեջ, հա, այդպես է ստացվում։ Գիտեք ինչ, ես դժվարանում եմ, ասեմ, ես չեմ ուզում հիմա ընկնեմ այն մոտիվացիայի մեջ, որը տարբերակ ասում են չիպիզացիա, վակցինացիա և այլն և այլն։ Չէ, խոսքը սենց խնդիրը գիտեք ինչում է, ես չգիտեմ ինչու, բայց տպավորություն է, որ ամբողջ աշխարհում այս խնդիրը մի քիչ շատ ուռացրեցին, ինչ որ խնդիր էին կատարում, դա այդ թվում մեր երկրում, մեր երկիրը գիտեք ինչ, եթե ճիշտը խոսանք այսօրվա օրով, մենք ով ենք, որ մեծ երկրներին հակաճառ ենք, եթե Ամերիկայի, Ռուսաստանի, Չինաստանի նման երկրները, Եվրոպայի սաղ միությունները կարանտին են հայտարարում, խստացնում են, այսպես ասած ինքնա իզոլյացիա են անում, որը ես մի քիչ այդ հասկացողությունը դրանք անդրադառնանք, չեմ հասկանում, հա, անում են, ուրեմն ինչ որ նպատակ ունենք, իմանանք, ամեն ինչ իմացվում է, դա էլ կիմանանք, սպասենք, այսինքն մի քիչ իմանանք։ Այս մեր ժողովուրդը գիտեք ինչ, երկու մասի է, և երևի որ կարելի ասել բավականին հավասար չափի է բաժանված, մի մասը ասում է, որ շատ վախեցած է, շատ խիստ է պետք լինել, այ մյուս տոկոսը ասում է, որ սա ուռացրած է, Եվրոս խորհուրդը
միլիոններ է խոսքվում այս դրա համար մենք դա ուզած չուզած անում ենք համենայն դեպս գիտեք ինչ նույնիսկ եթե ձևի համար մենք վերցնենք ես համարում եմ որ եթե մենք արգելեցինք 20% ավել հավաքվելը դա ազգային ժողովի խորհուրդներն էլ պետք է չլինեին գիտեք ինչ կա հասարակ բան որը նիստերը նկատի ունենք այո որտեղ գիտեք ինչ օրենքներ կան մարդկային եւ դա հին են դա այսօր չի հայտնաբերված դա մենք կարող ենք ներնույն Մակիավելիով ճշտենք որ ղեկավարը եթե ինքը չի հետևում իր իսկ հրճակած սկզբունքներին հետեւաբար ակնկալել որ հանրությունը դա կանի բավականին բարդ է լավ մենք կարճ ընդմիջում անենք գովազդի եւ վերադառնանք րոպեներ անց անվտանգության գործոնը եթերում մնացեք մեզ հետ Շառնակում ենք մեր թողարկումը իմ հյուրն է բժշկական բժշկագիտության դոկտոր պրոֆեսոր Պետրոս Անանիկյանը մենք խոսում ենք կորոնավիրուսային ինֆեկցիայի կոնտեքստում վերջին 2 ամսվա զարգացումները կարանտինային միջոցառումները դրա հետևանքները գործողությունները համակարգի եւ իշխանությունների ընդհանուր առմամբ հասանք եւս մի կարեւոր էլեմենտի տեսեք մենք դուք խոսեցիք այդ հերզման սահմանափակման վերաբերյալ կայացրած որոշման նորմատիվներ ինչ անդրադարձակ, բայց ամեն դեպքում խոս գնաց, որ դա հնարավորություն է տալիս այդ ստատիստիկան ցանկացած ձևով, ու չակերտավոր ասած, խաղացնել, այսինքն ավելացնել, պակասացնել եւ այդ համակարգը, որը որ ճշգրիտ վերջնական դիագնոզը կամ ակտը կկազմի, մահվան պատճառը մենք ըստ էության չունենք, որտեղ արգելվեց այդ գործընթացը։ Հիմա տեստավորման հետ կապված, գիտեք, անընդհատ տեղի են ունենում ասեմ վեճեր կամ տարաբնույթ մեկնաբանություններ, որ մեկը մյուսին թվերը մեկ-մեկ չեն բռնում, հասկանալի չէ ինչ սկզբունքով են այդ տեստավորումները անցկացվում, հասկանալի չի ոնց է ընդհանրապես այդ համակարգը ինչ սկզբունքով են մարդկանց մերժում կամ անում այդ տեստը, որքան են այդ տեստերը եւ այլն, այսինքն բազմաթիվ այսպիսի հարցեր կան այս տեստավորման հետ կապված։ Աշխարհում կա որոշակի փորձ, հարավային Կորեայի օրինակ, նույն Գերմանիայի, որ իրենք փորձում են գնալ Իսլանդիան, որ ամբողջական այդ տեստավորման գործընթացը։ Մեզ մոտ ես չգիտեմ ուր է գնում այդ համակարգը եւ ընդհանրապես այդ տեստավորման եւ այդ դիագնոստիկ սիստեմը դուք ինչպես եք գնահատում իր արդյունավետությունը մեր մոտ ես ուզում եմ ասեմ որ ես դրա մասին նշել եմ արդեն իմ հոդվածում որ ես մեծ կասկած ունեմ որ մենք այս կորոնավիրուսը ունենք դեռ նոյեմբերի վերջերից Հայաստանում հետադարձ ռետրոսպեկտիվ որ ես նայում եմ ես բավականին մեծ քանակի ծանոթներ ունեի եւ ունեմ ունեի ասելով այդ ժամանակաշրջանի մասին է խոսքը այլ ոչ թե իրանց առողջության հետ կապված իրանք ֆարկասը բոլոր առողջ են որոնք ունեցան այսպես ասած այնժանակ մենք կարծում ենք որ սա գրիպ է բայց նայեք երևույթները գրիպի Ամնավան դեկտեմբերի սկզբներին շատ համաճարակ եղավ գրիպի, շատ ծանր եւ շատ մարդիկ դա հիվանդացան։ Ունեցան մի քանի օր բարձր ջերմություն, շատերի մոտ այդ ջերմությունը 10-11 օր էր տևում։ Իրանցից կարելի ասել 1/3 առնվազն հիվանդացան թոքաբորբերով, եւ այդ թոքաբորբերը բուժում էին ակաբիոտիկներով նորմալ ձևի։ Հետո երկար ժամանակ այդ մարդիկ հազ էին ունենում։ Պարզ է, որ սիմպտոմները, եթե մենք խորանանք, շատ նման են կորոնավիրուսին։ Թակավարակին, այսպես ասած, ամեն ինչ մենք սիրում ենք թարգմանենք։ Եվ դրա համար ես օրինակ կարծում եմ, որ տարբերակներից մեկը կլիներ, եթե մենք կարողանայինք բոլոր մարդկանց տեստավորեինք ռապիդ տեստերով։ Ստեղ խնդիրը գիտեք ինչու մեջ է։ Մենք չունենք հստակ տվյալներ եւ դա չի հրապարակվում, չգիտեմ ինչու, ինչից են վախենում կամ ինչն են, ինչից են խուսափում։ Ինչու չեն ասում, ինչ արժե մի ռապիդ տեստը, ինչ արժե մի PCR տեստը։ Ինչ արժի մեկ հիվանդի բուժումը կամ ինչ արժի կարանտինում մեկուսացված աբսերվացիայով մեկուսացվածի գինը։ Այդ հարցը հղել են, ուղիղ ձևով են հղել նախարարին։
նա հրաժարվել է պատասխանել, ասել է, որ գրավոր ուղարկեք այդ հարցը։ Այս ուզում եմ շահունակեմ այդ, եթե տան այդ տեստի գինը, տեստավորման գինը, rapid տեստի, PCR-ի տեստի, հետո տան ինքնարժեքը մի հիվանդի բուժման, այսպես ասած բուժման, որտեվ ես գիտեք ինչ, մինչև հիմա չեմ հասկանում վիրուսի դեպքում ինչ են բուժում։ Չկա հակասիմպտոմները հակակից երևի կանգրեսևորումները։ Չէ, հակավիրուսային բուժում գոյություն չունի։ Դժբախտաբար վիրուսի վտանգը ինչն է, որ վիրուսային հիվանդությունները բերում են իմունիտետի ընկման եւ այն հիվանդները, որոնք ունեն հին կամ թազա քրոնիկ հիվանդություններ կամ սուրի, նրանց մոտ դա բավականին ուժեղ բարթանում է եւ արդեն պետք է բուժել բարդությունները։ Եւ այդ բարդությունները դա թոքաբորբն է, թույլթոքը, երիկամների համար շաքարը, շաքարով հիվանդ մարդիկ, տուբերկուլյոզով եւ այլն եւ այլն, բոլոր սրտային հիվանդները, անոթային հիվանդները, իսկ գիտեք ինչ, դա գաղտնիք չէ, որ ինչքան հասակը մեծ է, այնքան այդ մարդը ավելի ռիսկային գոտի մեջ է, եւ գիտեք ինչ, մենք դա իհարկե ցանկալի չէ, բայց եթե մենք լսում ենք մեծահասակ մարդու կորուստի մասին, մենք բոլորս դժգոհ ենք, մենք բոլորս դարդ ենք անում, մենք բոլորս բան, բայց երբեք ոչ ոք չի ասում, այս ինչու սենց բան եղավ, ասում են դե իան լավ կլներ ավելի երկար ապրեր։ Բոլորս իհարկե մենք բոլորս կուզեինք, որ ապրենք 100 եւ ավել տարի, բայց դժբախտաբար ապրում ենք այնքան, ինչքան մեզ տրված է։ Եվ այստեղ խնդիրը դրա մեջ է, եթե մենք այդ թվերը ունենայինք, մենք կնայենք, արդյոք այսպես ասած մեկուսացնելու տեղը հյուրանոցներում պահելու, ինչ որ ծախսեր անելու հսկայական քանակի մարդկանց ավելի ճիշտ չէր իրանց տեստավորել, գոնե rapid տեստեր անել եւ պահել տանը։ Արդյոք ճիշտ չէր այն, որ մեզ մոտ նախարարությունը ասում է, որ բուժման է ենթարկվում, ես այդ թվերը ունենք, օրինակի համար վերջի այսօրվա տվյալները, ասում են 1400 թե 1600, հիմա չեմ հիշում, ինչ որ ասա հիվանդներ ունենք, որոնք հիվանդանոցային բուժում են անում, ինչ բուժում են ստանում, ես ինչ այդքանը բոլորը ունեն տոկաբոր, ես կասկածում եմ, դրա այդ միասին իրանք ասում են նույն մարդիկ, որ ընդհանրապես 80%-ը, դա ոչ մենակ մերոնք են ասում, դա ամբողջ աշխարհի տվյալներն են, 80%-ը ընդհանրապես անսիմպտոմ են անցկացնում այս հիվանդությունը, 20%-ը սիմպտոմներ ունեն, եւ այդ 20%-ից մոտարապես 1-ից 5%-ը ծանր են տանում։ Այսինքն, եթե մենք ունենք նախարարության տվյալներով 1600 այսօրվա օրով բուժվող հիվանդ, 1300-ը լավացված, այսպես ասած, ուրեմն պետք է պատկերացնել, եթե դա 20%-ն է, Դո մենք արդեն այսօր ունենք երևի որ մոտ 10,000 հիվանդ։ Այնտեղ որ պետք է չի նախարարին ասել, որ մինչև ամսվա վերջը 10,000 կունենանք առնվազն։ Պաստորեն դա ասած։ Այդ գալիք ապոկալիպսիսի մասին դեռ խոսենք հայտարարված։ Հասկանում եք, այդ մեկ։ Հետո եթե մենք վերցնենք այն ստատիստիկան, որ մեզ մոտ այսօր տալիս են, իհարկե դա շատ հարաբերական է եւ կոպիտ ասած մեր հայերը խոսք ունեն, այսպեսի ասեմ, մատից ծծած։ Որ եթե մենք անում ենք օրեկան 750-ից մինչև 900 տեստ եւ ստանում ենք օրեկան 110-ից մինչև 140 հիվանդ, նո միջինը հաշվենք 10%-ը, ավել է գալիս, բայց հաշվենք 10%-ը, որտեվ գցենք այդ տոկոսային տարբերակը նրա վրա, որ անում են ավելի շատ ռիսկային գոտիում գտնվող մարդկանց։ Ոչ բոլորին, հենց այնպես չեն անում ավանաբար։ Բայց ստացվում է, որ եթե մենք այդ տեստերը անենք մեր Հայաստանի բոլոր բնակչությանը, ինչքան է մեր բնակչությունը հիմա, համարվում է 3 միլիոն մոտարապես։ Ուրեմն մենք այսօրվա օրով առնվազն 300,000 մարդ ունենք, որոնք ինֆեկտված են։ Ես օրինակ համարում եմ, որ նույնիսկ կարող է եւ ավել ունենանք, որոնք եւ ինֆեկտվել են եւ լավացել են եւ ոտի վրա են դա ամեն ինչ տանում։ Ծանր հիվանդները իհարկե պետք է բուժվեն, բայց այդ ծանրությունը հիվանդության, գիտեք ինչ, պայմանավորված է նրանով, որ իրանք ունեն տարբեր քրոնիկ հիվանդություններ։ Դրա համար ինձ համար ճիշտ ասած մի քիչ անհասկանալի է նաև այն ստատիստիկ տվյալը, երբ ասում են, որ մենք ունենք 44 մահ, թե ինչքան է վերջի մահերն ու վերցնենք այդ տվյալը կորոնավիրուսից, եւ ունենք 7 թե 17 հիվանդ, որոնք ունեն կորոնավիրուս, բայց մահացել են ուրիշ հիվանդություններից։ Ոնց դա որոշեցին, ես ճիշտ ասած չեմ կարող հասկանալ։ Ճիշտ ասած ես էլ չեմ կարող հասկանալ։ Որտեղ հերձում չեն անում։ Երկրորդը։
5 կորոնավիրուսը մահ չի տալիս, այո, դա ոչ մի վիրուս ինքը իրանով մահ չի տալիս։ Այսինքն առաջացնում է կյանքի հետ անհամատեղելի բարդություններ, նույն սպիդը հանրահայտ վիճ ինֆեկցիան նա չի տալի մահը, այլ տալիս են այն, որ նա չի թույլ տալի բուժել բարդությունները իրա։ Նախ զրկում է օրգանիզմը իմունիտետից։ Այսինքն որ կարելի է ինչ այդ ինչու սկսեցին այս վերջի մի 10 օրը այս տարբերակը տալ, այսքանը ոչ նրանից, որ ես շատ մեծ կասկածում եմ, որ հարցը նրա մեջ է, որ շատ մեծ զգացումներ գնացին, մարդիկ սկսեցին ասել, իմ բարեկամը մահացել է ցենտը սրտից, ոչ թե կորոնավիրուսից, ինչու եք ասում, ու որոշեցին այդ ձևի մի քիչ մեղմացնել եւ ուշադրությունը շեղել այդ ամեն ինչից, որ մահանում են բարդություններից, եւ այդ բարդությունները պետք է բուժել մասնագիտական հիվանդանացներում, ոչ թե ինֆեկցիոն հիվանդանացում։ Եթե մարդ ունի թոքաբորդ, նրանով պետք է զբաղվեն լուրջ պուլմոնոլոգները, եթե նա ունի սրտային հիվանդ, դա կարդիոլոգների զբաղացություն է։ Ու ոչ ոք չի ասում, որ մենք չենք կարող մասնագիտական ռեանիմացիաները առանձնացնենք։ Ու ճիշտ է, այս վերջի ժամանակ բավականին առողջ միտք եղավ մասիվի հիվանդանոցը դարձնել մասնագիտական, հաշվի առնելով այդ ծավալը, որ այդ հիվանդանոցը ունի մեծ հնարավորություն, Գրիգոր Լուսավորիչ եւ ունի մահճակալային ֆոնդ եւ այն, դա դարձնել այսպես ասած մեծերի ինֆեկցիոն հիվանդանոց, որտեղ այնտեղ եւ լավ ռեանիմացիա կա եւ այն, չնայած այդտեղ մի քիչ ես ինչքան գիտեմ, չեմ ուզում վստահ ասեմ, դա արդեն պետք է ճշտել, բայց իմ տվյալներով այնտեղից մասնագետները բոլորը դիմումներ գրեցին, գնացին, որտեղ ասացին, որ դա մասնագիտացվում է ինչպես ինֆեկցիոն հիվանդանոց։ Ну, չեմ ուզում հիմա խորանամ դրա մեջ, բայց երկու խոսքով ես ասեմ, ինֆեկցիոն հիվանդանոցները բուժում են ինֆեկցիոն հիվանդություններից, վիրուսային հիվանդությունները բուժում էլեմ ասում, չունեն։ Այո։ Դրա համար դա մի քիչ հարաբերական է այդ ամեն ինչը, ել չեմ ասում, որ սա երևի ամեն ինչը գնում է նրանից, որ հիվանդանոցը պետք է ունենա ղեկավար մասնագետ։ Ну, հիմա արդեն էլի մենք վերադառնում ենք կադրային բաներին, որը չի համապատասխանում իհարկե ոչ մի, որ ռուսները ասում են Նիվկակի վարոտնի լեզդ։ Տեսեք, մենք ունեցանք այսպիսի վախենալու, ես չեմ խուսափի այդ բառից, կանխատեսումներ ապագայի վերաբերյալ եւ մասնավորապես եւ նախարար եւ ընդհանուր առմամբ իշխանությունները արդեն մի տեսակ փորձում են նախապատրաստել բոլորին դժվար ժամանակներին եւ վակցինայի հետ, այսինքն պատվաստանյութի հետ կապված պրոգնոզների առումով եւ հնարավոր հիվանդությունների եւ մահերի տեսանկյունից, ինչ եք տեսնում դուք որպես այս իրավիճակի զարգացում, եւ ես հասկանում եմ, որ հարակից դաշտերից չենք խոսի, ես նկատի ունեմ սրատնտեսական հետևանքները, նաև քաղաքական հետևանքները, այլ հարց է դա։ Զուտ այս ինֆեկցիայի հետ կապված իր զարգացումը ինչ են անելու, այսինքն այս ռեժիմը պիտի պահպանվի ըստ ձեզ, չպետք է պահպանվի այն տեսքով, որով կա, ինչ անհրաժեշտ միջոցառումներ պիտի լինեն, ինչ է մեզ սպասում ըստ ձեզ։ Գիտեք ինչու՞ է հարցը, հարցը նրա մեջ է, որ ես չեմ ընդունում այն տարբերակը, որը այսօր մենք այսօր ունենք։ Նախարարը, նախարարությունը, չգիտեմ, տարանջատենք իրարից իրանց, թե ոնց։ Կարծում եմ, չէ, ընդհանրապես իշխանությունները գլոբալ առումով։ Առողջապահության բնակավարում մենք խոսանք, ինչ է ասում։ Ես շատ ինձ համար հետաքրքիր էր այս նախարարի հայտարարությունը, որ մենք կարող ենք ունենանք 10,000 հիվանդ մինչև մայիսի վերջը, եւ դա այնքան վատ է, բայց ոչ այնքան վատ, եթե մենք ունենանք 50,000 հիվանդ, որը նույնպես հնարավոր է, ել չեմ ասում նրա մասին, նախարարի կողմից եմ ասում, որ ոզի տվյալներ հաշվարկներով, ուրիշ կամ ուրիշ երկր, ինչ որ ուրիշ հաշվարկներով, մենք Հայաստանում պետք է ունենանք 500,000 հիվանդ։ Հաշվի առնելով այն հսկայական պանիկան, որը ստեղծեցին, եւ ժողովրդի կեսը վախից կոպիտ ասած, դեռ դա հետո մենք այդ կարող եմ ասեմ ունենալու ենք երկար մեծ փոչ հոգեկան խանգարումների, եւ պետք է դրան պատրաստվել, մեր ընդհանրապես մեր հոգեբուժական ծառայությունը այսօրվա օրով բավականին հարցական վիճակի մեջ է, որտեղ մենք
չունենք բավականին քանակ հոգեբուժներ մասնավոր, որոնք տարածված է ամբողջ աշխարհում, հոգեբուժը պետք է լինի, հոգեբանն ու հոգեբուժը, դա մի ծան, ու չխոսանք հիմա այդ ծառայության մասին, դա իմ մասնագիտությունը չի, թող մասնագետը դրանից խոսա, բայց համենայնդեպես ինչու է պետք այդպես վախեցնել, պետք է, ես դեմ եմ պանիկա է ստեղծում, պետք է չի մարդկանց վախացնել, իսկ սերիայի մեջ մտցնել, իհարկե, պետք է չի և թերագնահատել վտանգները, դա էլ իր հերթին ունեն, բայց դա կարել էր, ինչպես ես ասի, պետք է նստել և նորմալ բացադրել մարդկանց, գիտեք ինչ, եթե շատ տարածվի է, իսկան կլնի, այնքան կլնի, բայց մյուս կողմից գիտեք ինչում է հարցը, եկեք վերցնենք հասարակ օրինակ Չինաստանը, այնտեղ, եթե ես չեմ սխալվում, 3,500 մահ ընդամենը ունեցան և վարակվեց մինչև 100,000 մարդ, կարծեմ որ, չեմ հիշում հիմա, բայց համենայնդեպս իրանց մասշտաբներով ինչ թվեր էլ լինի, դաժ եթե մենք մի զրո ավելացնենք, դա էլիտ թվեր չի, սարսափելի վիճակ է գնում Ամերիկայում օրինակի համար, չէ, բայց էլի մի քիչ պարզ չէ ինչու, Իտալիայում ես ես ասի թվերը, երբ մենք համեմատում ենք, տեսնում ենք, որ այն իստերյան, որը կար և այդ, որ ասում են, դագաղներ էին ցույց տալի, դասավորված, դա պարզվեց, որ ֆեյք է, որովհետև նույնիսկ եթե օրեկան 800 հոգի մարդ է մահանում Իտալիայում կորոնավիրուսից, և այդ դագաղները, մի մոռացեք, որ դա մի քաղաքում չէ, 60 քաղաք ունի Իտալիան գյուղերը չհաշված, եթե մենք այդ 800-ը բաժանենք այդ 60-ի, օրեկան 10 հիվանդ տարբեր քաղաքներում է 12, նույնիսկ եթե այդպես լիներ, դա չպետք է ինչ-որ ծանրաբեռներ, այդ ռիտուալ ծառայություններ, այդ դագաղների քանակը, բան դա պարզ է, որ ֆեյք է, ուրիշ բան, որ կարող է պատահ, իտալացիք մեզ խափում են կոպիտ ասած, ոչ թե 800 հոգի, այլ 80,000 է օրեկան մահանում, այդ դեպքում այդ ճգնաժամը իրանք կունենային, բայց չեմ հավատում, որտեղ եթե տենց թվեր լինեին, իհարկե Իտալիան կդադարեր շատ ավելի ճիշտ, դա ուրիշ հարց է, ու դրա համար դա չի կարելի այդքան ժողովրդին վախեցնել, դա բերում է նրան, որ մենք կները գիտեք ինչ, մենք այն երկիրը չենք, որը կարող ենք մեզ թույլ տանք այսպեսի ոնց ես ասեմ, հարված է դա, մարդիկ պետք է աշխատեն, պետք է փող աշխատեն, պետք է կարողանան սնվեն, այդ ֆոնի վրա առողջապահության նախարարությունը 46.5 միլիոն դրամ է պարգևադրումներ ստանում այս 3 ամսվա ընթացքում, իսկ մարդիկ տանը չեն աշխատում, նույնիսկ իրանց աշխատավարձը շատերը լրիվ չեն ստանում, գիտեք ինչ, ես համարում եմ դա ցինիզմի գագաթնակետն է, ինչով է մտածում նախարարությունը սենց պրեմիաներ ստանալով, երբ ուրիշները տանը նստած են, և շատ, գիտեք ինչ, շատ շատերը գումար չունեն, մենք ապի ամբողջ կառավարման համակարգը, նո մենք որ այսօր առողջապահության մասին բազմաթիվ անգամ չէ, բայց երկրի խնդիր է, չէ, հիմա սոցիալական վիճակն էլ հոմի նախարարության խնդիրը չի, այսինքն եթե գումարենք բոլոր այդ գերատեսչություններին, կարծում եմ բավականին այսպեսի լուրջ պատկեր է, կա այդ թվերը հրապարակված նա։ Դե, հիմա եթե մենք ամբողջ, բայց անունը ինքնամեկուսացում էր, հասկանում եք։ Ու ինքնամեկուսացում խոսքը, դա էլ է տարօրինակ տերմին։ Ինքնամեկուսացումս ո՞րն է, ինքնամեկուսացումը նշանակում է, որ ես ինքս մեկուսացվեցի իմ տանս, հետո ես դուրս եկա և ասենք խանութ գնացի կամ մանգալու գնացի, ինձ ձերբակալեցին ինքնամեկուսացման խանգարման համար, չհասկացա, ինքնամեկուսացումը դա իմ որոշումն է, ինչ է նշանակում, ուրեմն պետք է ասել ոչ թե ինքնամեկուսացում, այլ պարտադիր մեկուսացնում բոլոր ժողովրդի։ Չէ, բայց երբ որ նման ձևակերպում է լինում, պատասխանատվություն է առաջանում, որ այդ ժողովրդին պետք է պահել այդ դեպքում, եթե դու իրենց մեկուսացնում ես։ Ես գիտեմ մի բան, սահմանները Եվրոպան փակեց, մենք էլ փակեցինք, բայց ես գիտեմ, որ օրինակ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ նույնիսկ սահման չի փակվել Եվրոպայում, դից որ դրա համար գիտեք ինչ դժվար, ու գիտեք ինչ, այն մահվան տոկոսը, որը ունի կորոնավիրուսը, դա 1% է փաստորեն, ու 1.5 կարող է միտեղ լինի, ուրիշ երկրներին, մեր Հայաստանում դա մոտարապես այսօրվա օրով կարծեմ նույնիսկ 1% էլ չի անում։ Գիտեք, ես մեր Հայաստանում ես չեմ կարողանում դա հաշվել, որովհետև ես խիստ անվստահություն ունեմ բազմաթիվ հրապարակված տվյալների վրա։ Նու համենայնդեպս ես չեմ կարողանում հասկանալ այդ տվյալները ինչ սկզբունքով են գեներացվում։ Նու նույնիսկ եթե մենք վերցնենք այն տվյալները, որ իրանք են տալի, դե մենք խոսեցինք դա, դե այդ տվյալը էլի տոկոս չի, մի տոկոս, 1.5% է գցենք, հասկանում եք,
Օրինակ նույն ժանգախտի ժամանակ, խոլերայի ժամանակ մանում են 30-40%-ները հիվանդացան։ Մենք հիվանդություններ ունենք դժբախտաբար, որից 80%-ն է հիվանդացողներից մահանում։ Նույն SARS-ն ու MERS-ը այդ գրիպերը տալիս էին մինչև 14-ից մինչև 30% մահ էին տալիս։ Ինչի մասին է խոսքը։ Եվ ինչ որ գիտեք, ինչ ես մի քիչ չեմ հասկանում միտքը այս ամեն ինչի, որտեվ ստեղ ես համարում եմ ավելի շատ ինչ-որ գլոբալ ուրիշ հարցեր են լուծել, բայց ինչու պետք է դրա ընթացքում մեր Հայաստանի ժողովուրդը դուժեր, որտեվ եթե նույնիսկ մենք պարտավոր էինք այս ամեն ինչ անենք, ոչ որ բոլոր աշխարհներ անում, մենք պետք է գտնեինք տարբերակ, որ մեր ժողովրդի համար տալները քիչ ցավոտ և քիչ զգացող, համենայն դեպս այս կոպիտ ասած պարգևադրումները ընդհանրապես ես համարում եմ մեղմ ասած անտեղին այս ֆոնին։ Անտեղին չեմ կարող ասեմ, գիտեք ինչ, կարող է տեղին են, կարող է մարդիկ աշխատում են, քրտնում են, կոպիտ ասած օր ու գիշեր չունեն, ես շատ լավ հիշում եմ, կներեք սենց երկուս անենք, ՀՇ-ի օրով մեր վարչապետը այն ժամանակվա ինչ-որ մի գործարանում մի ընկեր, մի աշխատողուհու ասեց, ինչ-որ նրանք բողոքում էին, գնացել էր հանդիպման, ասեց, նայի, մայրիկ ջան, աչկերս ես, գիշերները չեմ քնում, չես տեսնում իմ վիճակը, ինչ անա, ասեց, ծավը տանեմ, ավելի լավ է դու գիշերը քնես, մենք նորմալ ապրենք։ Այո, առաջարկում եմ այս բարի մաղթանքով գուցե ավարտենք այսօրվա թողարկումը, մեր ժամանակն էլ սպառվեց, հուսանք, որ ասում են օրը բացվի բարին էլ հետը։ Շնորհակալ եմ բժիշկ ձեր մեկնաբանությունների համար, իմ հյուրներ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Պետրոս Անանիկյանը, անվտանգության գործոնների եթերում, եղեք առողջ, մնացեք խաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Առողջություն բոլորին, ամեն ինչին դիմացել ենք, դրան եք դիմանում։ Այո։ Արմ Նյուզ FM, այն ամենն ինչ կարևորում ես։